Գիրք առակաց, գլուխ 11 Խարդախ կշիռքը զզվանք է տիրոջ համար, բայց ուղիղ քարը նրան հաճելի է։ Հպարտությունն եկավ, անարգությունն էլ կգա, բայց խոնարհների հետ իմաստություն կա։ Ուղիղների ճշմարտությունը նրանց կառաջնորդ է, բայց նենգավորների ծռությունը նրանց կփչացնե։ Օգուտ չունի հարստությունը բարկության օրը, բայց արդարությունը կազատե մահից։ Կատարյալների արդարությունը կուղղե նրանց ճանապարհը, բայց անզգամը կընկնի իր անզգամությամբ։ Ուղիղների արդարությունը նրանց կազատե, բայց նենգավորները ցանկության մեջ կբռնվին։ Չարը մեռնելիս անկարգությունը կփչանա, և անօրենների հույսը կկորչի։ Արդարը կազատվի նեղությունից, բայց ամբարիշտը կգա նրա տեղը։ Կեղծավորն իր բերանովը կփչացնե իր հարևանին, բայց արդարները կազատվին գիտությունով։ Արդարների հաջողությունովը քաղաքը կուրախանա, և չարերի կորած ժամանակը ցնծության ձայն կլինի։ Ուղիղների օրհնությունովը քաղաքը կբարձրանա, բայց ամբարիշտների բերանովը կկործանվի։ Իր հարևանին արհամարհողը պակասամիտ է, բայց խոհեմ մարդը կլռե։ Բանսարկության ման եկողը գաղտնիքը կհայտնե, բայց հավատարիմ հոգի ունեցողը կծածկե բանը։ Առաջնորդություն չլինելիս ժողովուրդը կընկնի, բայց խորհրդատուների շատությունովը փրկություն կլինի։ Անշուշտ չարիքի կհանդիպե, ով որ օտարին երաշխավոր դառնա, բայց երաշխավորությունն ատողը ապահով է։ Շնորհալի կինը պատիվ կստանա, և ուժեղները հարստություն կհափշտակեն։ Ողորմած մարդն իր անձին լավություն կանե, բայց անգույտ մարդը կտանջե իր մարմինը։ Անզգամը սնոտի գործ է գործում, իսկ արդարություն սերմողը ճշմարիտ վարձք։ Ինչպես որ արդարությունը հասնում է կյանքին, նույնպես և չարության հետևողը իր մահվանը։ Զզվելի են Տիրոջ առաջին ծուռ սիրտ ունեցողները, բայց նրան հաճելի են կատարյալ ճանապարհի տերերը։ Անշուշտ, որ անպատիժ չի մնալ չարը, բայց արդարների սերունդը կազատվի։ Ինչ որ է մի ոսկի օղակը խոզի քթին, այն է մի գեղեցիկ կին, որ խոհեմություն չունի։ Արդարների ցանկացածը միայն բարություն է, բայց ամբարիշտների ակնկալածը բարկությունն է։ Կա որ ցրվում է և էլ է ավելանում, բայց չափիցը դուրս խնայողը կա, սակայն կարոտության է հասնում։ Օրհնություն տվող անձը կգիրանա, և ոռոգողը ինքն էլ կոռոգվի։ Ցորենը ետ պահողին կանիծե ժողովուրդը, բայց օրհնություն կտա ծախողի գլխին։ Բարություն որոնողը ուզում է հաճելի լինել, բայց չարություն ուզողը կհանդիպե նրան։ Իր հարստության հուսացողը վայր կընկնի, բայց արդարները կծաղկեն դալարի պես։ Իր տունը տանջողը քամի կժառանգե, և հիմարը կծառայե իմաստուն սիրտ ունեցողին։ Արդարի պտուղը կյանքի ծառ է, և հոգիներ շահողը իմաստուն։ Ահա արդարը ստանում է երկրիս վրա իր հատուցումը, ապա ուր մնաց, որ անզգամը և մեղավորը։